կունենանք մեր հաղթանակը։ Պարոն Կարապետյան, ասում են կռվից հետո թեկուզ մանանեխ, բայց այնուամենայնիվ էլի կկա ինչ-որ հարցեր կան, որոնք կարելի է վերաիմաստավորել կամ արդեն պոստ հարցնել։ Ձեզնից բացի մասնակցում էր ևս 17, փաստացի 17 ուժ քաղաքական, հանում ենք իշխանության ուժը քաղաքացիական պայմանագիրը և պրոիշխանական ուժերը, տակը առնվազն ունենում է 7-8 ընդդիմադիր ուժ, որոնք իրապես այսպես իրենց դիրքավորում են ընդդիմադիր դաշտում։ Երբ որ ձեզ տարան ազգային անվտանգության ծառայության մեկուսարան ու հանրահավաք տեղ ունեցավ, առաջին հանրահավաքը, դուք այնտեղից հայտարարեցիք նամակի տեսքով, փաստաբանի տեսքով, որ դուք մտնում եք մեծ քաղաքականություն այլևս, եւ բանալի նախադասությունը, որ իմ ականջներին հնչեց, հետեւյալն էր, որ դուք պետք է միավորեք ամբողջ ընդդիմությունը, հա, այդ ձեր հայտարարության մեջ այդպիսի բառակապակցություն կար։ Հիմա չստացվեց միավորել ընդդիմությունը ու այսօր քաղաքական կուլիսներում, այսպես քաղաքականացված անձինք, հասարակական ակտիվ, այն մարդիկ, որոնք որ մտահոգ են այս տեղի ունեցող իրավիճակով, թեր և դեմ կարծիքներ կան, թե ինչու չստացվեց միավորել ընդդիմությանը։ Ուզում եմ դուք գնահատեք, որքանով էր պրոբլեմը ձեր մեջ, ձեր քաղաքական ուժի մեջ, որ չկարողացաք մնացածներին համախմբել, և որքանով կային օբյեկտիվ իրավիճակներ, որտեղ հնարավոր չէր դա հաղթահարել, այսինքն կարող է մարդիկ կային, որոնք ռուսերեն լավ բառ կար, недоговороспособны, կարող է այդպիսի մարդիկ կային։ Սա մեկ։ Երկրորդը, հենց այս միջավայրում մենք և այս ֆորմատով անցած հարցազրույցի ժամանակ ձեզ հարց տվեցի, ասի, որ դուք երբ որ Երևան էիք գալիս ժամանակին, մենք տեսնում էինք այդպես օլիգարխների, այսպես կոչված օլիգարխների հերթեր, որոնք որ ձեզ դիմավորում էին, չգիտեմ, օդանավակայանում և այլն, և այլն։ Այս ընտրական պրոցեսից հետո դուք ունեք ընկերներ, որոնց, այսպես ասեմ, կորցրել եք այս ամեն ինչի հետևանքով։ Կամ քանի ընկեր եք կորցրել։ Սկզբում նախընտրական փուլի մասին։ Առաջերտին ես հենց սկզբից հայտարարություն արեցի, չսկսեցի քաղաքական ուժ, դուք հիշում եք։ Սկսեցինք մեր ձևով շարժումը, դա շարժում էր, որը պետք է ցույց տար իշխանությանը, որ դուք սխալ ճանապարհի վրա եք, կանգնեք, որովհետև դուք տեսնում եք ինչ թափով մեր համախոհները ավելանում էին։ Եվ ինձ թվում էր, երբ իշխանությունը ուշքի կգա և գոնե հարձակումները եկեղեցու վրա, սրբազաններին ձերբակալումները, այդ ամեն ինչը կանգնեցնի։ Բայց հետագայում, քանի որ հասկացա, որ շարժումը արդեն առել է մեծ թափ և իշխանությունները գնալով ավելի են ուժեղացնում ճնշումները եկեղեցու վրա և արդեն հասան հայ ինքնության խորտակման մասին էր խոսքը, իհարկե ես որոշում կայացրեցի, որ մենք արդեն ստեղծելու ենք քաղաքական ուժ և մտնելու ենք քաղաքական պրոցեսների մեջ։ Եվ իհարկե ես մեծ ցանկություն ունեի համախմբել ընդդիմությանը, քանի որ ես հասկանում էի, որ այդ հնարավորությունը մենակ ես ունեմ, որտեղ մարդիկ ինձ վստահում են։ Բոլոր դեպքերում, եթե նույնիսկ ես իրենց հետ չեմ պայմանավորվել, իրենք հիմա էլ են ինձ վստահում։ Եվ հիմա դուք տեսնեք, նոր համախմբումը լինելու է, մեծ համախմբում լինելու է, բայց ես չեմ կարող մեղադրեմ մարդկանց, որ ամեն մեկը ուներ իր ամբիցիան։ Դրանք ձեր ասած խոշոր քաղաքական գործիչներն էին, որոնք տարիներով մասնակցում էին պրոցեսներին, շատ լավ ճանաչում էին քաղաքական դաշտը, շատ լավ ճանաչում էին հայ ժողովրդին, իրենք վստահ էին, բոլորը վստահ էին, որ իրենք անցնելու են շեմը։ Չէ, խոշոր, փոքր չկա, այդ պահին բոլորն են խոշոր։ Դուք հետո ինչ կան փոքր, նրանց ամբիցիաները ավելի բարձր են, քան խոշորներինը։ Մենք բոլորի ուժը տեսնում էինք, մենք բոլորին բաց ցույց էինք տալիս, նույնիսկ թիվն էինք ասում, իրենք ինչքան կհավաքեն ընտրության օրը։ Հիմա բոլորը զարմացած են, որ այդ թվերը մենք իրենց ասել ենք նույնիսկ մարտ ամսին, ոչ թե մայիսի վերջը։ Մարտ ամսին մենք բոլորին ասել ենք իրենց թվերը, դուք հավաքելու եք այս թիվը, դրա համար մի փոշիացրեք, դուք հավաքելու եք այս թիվը։ Դե ում հետ շփվել ենք, պարզ է, մենք բոլոր հետ չենք շփվել, բայց ում հետ ցանկություն ունեցել ենք, բայց Եղել են կուսակցություններ, իրենց պայմաններն են առաջարկել, որը մեզ ընդունելի չի եղել, եղել են կուսակցություններ, մենք ենք պայմաններ առաջարկել, իրենց ընդունելի չի եղել։ Դրա համար մենք շեղվեցինք դաշինքի մոդելից, մենք ասեցինք, եթե դուք կիսում եք մեր մոտեցումները, եթե դուք ցանկանում եք ընդդիմության հաղթանակը, կա հեշտ մոդել, դուք ընդամենը մի մասնակցեք, հայտարարեք, որ աջակցում եք մեզ։ Մոտ 5 կուսակցություն այդ պայմանը ընդունեցին, իրենց հայտարարությունները արեցին, ինչի համար ես շատ շնորհակալ եմ։ Նրանք ցույց չտվեցին բացարձակ ամբիցիաներ, ոչ մեկը պայման չդրեց, որ իրենց կողմից մեր ցուցակում մարդ լինի, նրանք անշահախնդիր ցույց տվեցին, որ իրենց համար Փաշինյանի հեռանալը ավելի կարևոր է, քան իրենց անձնական ամբիցիաները, ինչի համար ես իրենց շատ շնորհակալ եմ, ինչի համար մենք իրենց հետ շարունակելու ենք համագործակցել եւ իրենց հետ միասին տանելու ենք հաղթանակ։ Բայց այն ուժերը, ովքեր այն ժամանակ չընդունեցին կամ մենք չընդունեցինք իրենց պայմանները, մենք հիմա բաց ենք, պատրաստ ենք իրենց հետ շարունակել համագործակցել, որովհետև այնտեղ կան իրոք տաղանդավոր մարդիկ։ Դրա համար մենք ուրախ կլինենք, եթե հիմա, գոնե հիմա մեր համագործակցությունը, ճիշտ համագործակցությունը, առանց ամբիցիաների համագործակցությունը սկսվի եւ շարունակվի։ Հաջորդ հարցը կներեք։ Իմ ընկերներին ես չեմ քննարկում, նրանք ամեն մեկը իր ձևով արել է իր գործը, ես ոչ մեկի չեմ խնդրել, որ օգնեն մեզ, իրենք չեն մասնակցել, ես հասկանում եմ, դուք ում մասին եք խոսում, իրենք չեն մասնակցել այս պրոցեսներին բացարձակ զրո, նույնիսկ դա եղել է իմ խնդրանքը, որ չմասնակցեն, քանի որ մենք չենք գնահատել, որ իրենց մասնակցությունը մեզ օգուտ կբերի կամ վնաս կբերի։ Ես ցանկացել եմ, որ իրենք հանգիստ ապրեն իրենց կյանքով, զբաղվեն իրենց բիզնեսով, քանի որ բիզնեսով զբաղվող մարդիկ, դուք գիտեք ինչքան խոցելի են, դրա համար մենք իրենց ընդհանրապես ձեռք չենք տվել, այսպես ասած, բացարձակ։ Ես իրենցից գոհ եմ, ինձ թվում է իրենք էլ ինձնից գոհ են, որ չենք խառնել մեր այս միջոցառումներին, իրենք թող զբաղվեն իրենց բիզնեսով։ Այնուամենայնիվ այնպես է ստացվել, որ դուք այսօր ընդդիմության լիդերն եք, այդ լիդերությունը ձեզ է պատկանում,